Արի մասին։ Ես դժվար է խոսալ, արի մասին։ Այ-այ-այ-այ-այ։ Շատ դժվար է խոսալ, հիմա չեմ կարող կենտրոնանալ, թե ինչ կատարվեց, բայց փորձեմ բնութագրել խաղը։ Մեր լավագույն խաղն էր, մենք պրոգրեսիվ շատ լավ զարգանում ենք, բայց միավորները համաչափ չի։ Այն ցուցադրած խաղը, որ մենք ենք ցուցադրում, միավորների հետ համադրելի չի։ Մեկ, երկրորդ, շատ լավ առաջի խաղակես հասկացեցինք, հաշվի առնելով, որ 3 օր առաջ էինք խաղ խաղացել, որոշակի ֆիզիկական անկում տեղի ունեցավ, բայց հետո էլի երկրորդ խաղակեսի երկրորդ հատվածում բավականին լավ էինք խաղում։ Հատուկ ուզում եմ ընդգծեմ Արմանի, Մելիքսեցյան Արմանի համար, ճիշտ է ինքը սխալվեց, բայց ես առավել քան վստահ եմ, որ Արման Մելիքսեցյանը ապագայում ազգային հավաքականի մեր դարպասապահներից մեկն է լինելու։ Ես դրանում կասկած չունեմ, նայելով իր տվյալները, նայելով իր զարգացումը, նայելով այն, թե ինչ ձև է ինքը խաղում, շատ գոհ եմ ես իրանից, ուղղակի սխալը պետք է լինի, պետք է խաղան, որ սխալվեն, որ չխաղան, ոնց հետո պետք է լինի։ Այսքանը։ Բան Արծար։ Պարոն Ազարյան, այսօր վերջապես վաղագրմին այս ու տեսանք է, երկար Որոշակի առումով բարելավի, բայց հաշվի առնելով, որ երկար ժամանակ չի խաղացել վաղը, դե բնական է, խաղային ռիթմի տեմպի առումով որոշակի անկումներ ունի, բայց դաթարը կօգնի, որ այո, վաղը իր փորձով, իր դիրքի ընտրությամբ, մի խոսքով, մեզ շատ կօգնի, հույսով ենք։ Եզրային պաշտպան դիպում հաշատաշող տեսնում Կարեն Հարությունը, այսինքն փոփոխությունը կատարվել, թե կարող են փոխեցնել խաղացնել։ Չէ, ֆուտբոլիստներին սովորացնում են տարբեր դիրքերում խաղալ։ Դե եթե Վալտերը լինի, Վալտերը կխաղա, Կարենը կենտրոնում կարա խաղա, բայց Կարենը եզրում էլ վատ չի խաղում, մի քիչ ուղղակի վնասվածք ուներ, նեղացնում էր իրան, երկրորդ խաղակեսը չէր կարող շարունակել։ Իսկ մյուս վնասվածք ունեցողները կգրադառնան։ Հակոբը Համբարձումյան մարզվում է, թե ֆիզիկապես սկսում է հավաքել, լավ ֆունկցիոնալ վիճակի մեջ, ինձ թվում է ամսի 20-ից սկսած մեր խաղերը այս դաթարից հետո Հակոբը կներգրավվի արդեն, ու Հակոբն էլ հենց աջ դիրքում կարծում եմ կլինի առաջի համարը։ Իսկ ինչ պլանանք ես հատվածում, դաթարը լինելու հավաքել անցկացնելու։ Չէ, մենք ինչ հավաք անցկացնենք։ Չէ, հավաք չենք կարող անցկացնենք, չունենք այդ հնարավորությունը։ Դաթար հանգիստ կտանք 2-3 օր, կսկսենք պատրաստվել առաջկա 20-20-ի խաղին, կունենանք Երևակայի, ոչ թե Երևակայի հաստատ, ամսի 14-ին ընկերական խաղ կունենանք, ու ըստ այդ դեմք շարժվենք առաջ։